Մայրաքաղաքում եւ արդեն մարզերի մեծ մասում հասարակական կարգ ու անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովող պարեկները, նաեւ ճանապարհային ոստիկանության երկրորդ պայական գումարտակի ծառայողները մարտի 8-ին իրականացրել են արդեն ավանդույթ դարձած հատուկ միջոցառումը։ Նրանք վաղ առավոտից հայտնաբերել են կին վարորդների, կանգնեցրել նրանց մեքենաներն ու գարնան և գեղեցկության տոնի արթիվ ծաղիկ նվիրել, պարգևելով ժպիտներ։ Սիրելի կանայք, մաղթում ենք անվտանգ երթևեկություն ու երջանկություն։